Հուլիսի 20-ին Լոռու Մարզպետարանի նիստերի դահլիճում տեղի ունեցավ հաշվանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող Լոռու մարզային հանձնաժողովի հերթական նիստը։ Նիստի օրակարգում ընդգրկված էր 8 հարց։ Հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող Լոռու մարզային հանձնաժողովի քարտուղար Վալերի Ջագինյանը նիստի սկզբում ամփոփ ներկայացրեց հանձնաժողովի նախորդ նիստից հետո ընկած ժամանակահատվածում կատարած աշխատանքների մասին։ Օրակարգի երկրորդ հարցը վերաբերում էր լիարժեք կյանք հասարակական կազմակերպության կողմից հուլիսի 29-ից 30-ը Երևանում հրավիրված հանձնաժողովի մասին։ Ինչպես նաև օրակարգի կարևոր և առաջնային քննարկման հարցներ Հայաստանի Հանրապետությունում հաշմանդամություն ունեցող անձանց իրավիճակը, մատչելիությունը և զբաղվածությունը, կարիքի ուսումնասիրությունը հարցումների միջոցով։ Հարցումներն անցկացվել Լոռու, Արագածոտնի, Գեղարքունիքի և Շիրակի մարզերում։ Հարցմանը մասնակցել են տեղական ինքնակառավարման մարմինների, սոցիալական կրթական ոլորտներում գործունեություն ծավալող պետական կառույցների, ինչպես նաև հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներից, թվով 29 մարդ։ Հարցման հիմնական նպատակն է պետական և հասարակական կառույցների ներկայացուցիչներից ստանալ առավել մասնագիտական հիմնավորված տեղեկատվություններ հաշմանդամության ոլորտում առկա հիմնախնդիրների և պետական քաղաքականության իրականացման վերաբերյալ։ Ինչպես նաև հարցումներ են ասկացվել Հայաստանի Հանրապետությունում հաշմանդամություն ունեցող անձանց իրավիճակը, մատչելիությունը և զբաղվածությունը ուսումնասիրելու նպատակով։ Նիստի ընթացքում խոսեցին Հայաստանի խուլերի շախմատի 6-րդ առաջնության հաղթող Սարգիս Աթաբեկյանի նվաճման մասին, ինչպես նաև հուլիսի 27-ին Վանաձորում կայանալիք աշխատանքի տոնավաճառի մասին, որտեղ կլինեն թափուր աշխատատեղեր առաջարկող 40 գործատուներ։ Տոնավաճառի ընթացքում մասնակիցները կտեղեկանան աշխատանքի տեղավորման հետ կապված բոլոր հարցերին, որտեղից ձեռք բերեն նոր հմտություններ, ինչպես նաև կտեղեկանան այսօրվա և վաղվա պահանջված մասնագիտություններին։ Կազմակերպել են երկու սեմինարներ մանկավարժական և ճարտարապետական համալսարանների առարկական կուրսի ուսանողների և համալսարանների նորարարված երիտասարդների հետ։ Ներկայացրել են աշխատանքի տոնավաճառի կազմակերպման վերաբերյալ Հավարության պետական ծրագրերի ինչպես գրել ուրեզում է, ինչպես հարաբերել է գործատուների հետ, աշխատանք ընտրելու արդյունան վետ ծեղերը և մեթոդները թեմաներով։ Սեմինարների արդյունքում ընտրվել են 20 կամավորներ, որոնք աշխատեն տոնավաճառի ժամանակ կազմակերպչական Խոսվեց 2012 թվականին Լոռիում և Շիրակում Գերմանիայի բժիշկների կողմից մանկահասակ բնակչության ցուցաբերած բուժումների մասին, որն իրականացվել է մանկական կենտրոն հասարակական կազմակերպության աջակցությամբ։ Այս տարի մեր հերթական միջոցառումն էր գերմանացի բժիշկները, որոնք ամեն տարի գալիս են Հայաստան և զբաղվում են հիվանդ երեխաների խնդիրներով։ Առաջ երթին նրանք Երևանում են ընդունեն, մայրաքաղաքում այս հիվանդ երեխաներին և մարզերից ընդվում են մեկ ու մեկը, բայց չգիտեմ ինչի որպես կամով մեր մարզում աշխատանքում եկավ բժիշկների Երևանից դուրս Վանաձորը, Լոռու մարզը իրենք արդեն ամեն տարի Ամփոփ ներկայացվեց նաև 2012 թվականի հաշմանդամություն ունեցող անձանց գույքի և վերականգնողական պարագաների մասին։ Մայնա Անդրեասյան, Վարդան Մկրտչյան, Միքերուստ անգերություն։